ՀԱՊ 2017 ծրագրի շրջանակներում Մարտնու կանանց համայնքային խորհուրդ հասարակական կազմակերպության ինֆոտուն սրահում մարտի 15-ին կազմակերպվել էր նախընտրական բանավեճ, ապրիլի 2-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններին մասնակցելու այդ ներկայացրած հուսակցությունների և դաշինքների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Քննարկման օրակարգում Սևանա լճի և նրա ավազանի բնապահպանական հիմնախնդիրներն էին ու դրանց լուսման ուղղությամբ քաղաքական ուժերի դիրքորոշումները։ Մինչ դրան լսելը Մարտնու կանանց համայնքային խորհրդի նախագահ Անահիտ Գևորգյանը ներկայացրեց ձեռքները թերու Սևանիս նախաձեռնության պատգամավորի թեկնածուներին հասցեագրված կոչ պահանջները, այն է թույլ չտալ Սևանա լճի մասին օրենքի խախտմամբ նրա ջրհավաք ավազանի գետերի աղտոտումը Սոտքի և Ամուսարի անքերի բաց շահագործման արդյունքում առաջացող տոքսիկ թափոններով, դադարեցնել այդ գետերի վրա փոքր հեկերի շահագործումը, որոնց պատճառով են վերանում լճի էնդեմիկ ձկնատեսակները, դադարեցնել լճում ցանցավանդակային եղանակով իշխանի բուսման ագաէկոլոգիական ծրագիրն ու ապամոնտաժել առափնյա ապօրինի շինությունները։ Ազգային ժողովի ընտրություններից առաջ մենք հանդես ենք եկել մի նախաձեռնությունով, որպեսզի բնակչությանը տեղյակ պահենք տարբեր հարցերի շուրջ, հատկապես մեր տարածաշրջանին և ոչ միայն մեր տարածաշրջանին վերաբերվող հարցերի շուրջ, քաղաքական հայտ ներկայացրած կուսակցությունների և դաշինքների դիրքորոշումը և տարբեր միջոցներով ուզում ենք բնակչության իրազեկել, որովհետև երբեմն հանդիպումների չեն գալիս, երբեմն չեն կարողանում լսել։ Ունենք մի քանի հանդիպումներ, հրավիրել ենք բոլոր քաղաքական կուսակցություններին և դաշինքներին, ուզում ենք բնակչության իրազեկել, որպես իրենք էլ կարողանան հնարավորինս ճիշտ կողմնորոշվել քաղաքական կուսակցություններին ընտրելիս։ Բանավեճին միայն հանրապետական կուսակցությունը չէր մասնակցում։ Ծանուցվել էին բոլոր քաղաքական ուժերը, Հայաստանի հանրապետական կուսակցություն չէր մասնակցում, բայց զուտ տեխնիկական էր, որովհետև մենք իրազեկել էինք Գրասենյակին, ուղղակի թյուրիմացություն էր եղել և նա չէր ներկայացրել որևէ մեկին, բայց իրենք երբ որ հեռախոսազրույցից ուղղակի զբաղվածություն ունեին, հույս ունեմ հաջորդին կմասնակցեն անպայման։ Ցանկալի կներ, որ այսօր տվյալ անձնավորությունները կային և այդ հարցը փարցացնեին, որպեսզի չկլինեն։ Իսկ դրա շարունակական հարցերը կլինեն, բնական է, հիմա որ դուք այդ հարցը եք տալիս, ով կարող ասի, եթե ես եղա ազգային ժողովում, այդ հարցը չեմ պարտաստել։ Այդ ով չասի, բոլորն են անպայման գորգոր սկսած ընտանի, բոլոր կուսակցություններ ծափար են։ Ցավն է նա, որ ով որ մեզ հասցրել է այս օրին, Սևանա լիճը հասցրել է այս օրին, նրան բացարձակապես պետք է ցանկ չտալ։ Ուզում եք չգիտես ումը ցանկ տալիս եք, ումն ուզում եք։ Բացի հանրապետական կուսակցությունը ինչ համար, որտեղ նա մեզ, ձեզ, բոլորի դարձրեց այս օրին։ Այն, որ Սևանա լճին և նրա ավազանին սպառնացող վտանգները նաև օրենսդրական ճանապարհով չեզոքացնելու խնդիրը կա, բանավեճի բոլոր մասնակիցները համակարծիք էին։ Ես վերջերս մի քանի տարիներ առաջ նաև իմ համար մի մեծ հայտնագործություն եղա, որ ժամանակին ես միշտ մտածել եմ, լավ, որն է ճիշտ, ուրեմն բնությունը ավիրել, տնտեսությունը զարգացնել, թե ոչ մեկը չանել, այսինքն բնությունը չավիրել, տնտեսությունը չզարգացնել։ Ուրեմն կամի հայտնի գիտնական աշխարհում, ուրեմն կուզնեցի բնապահպանական կոր կա, որը ասում է, որ այո, տնտեսությունը զարգացնելու համար մենք երբեմն բնությունը պետք է խախտենք, բնության օրենքները որոշակի խախտենք, իշխան մեր տնտեսության զարգացմանը, բայց հետո պետք է վերականգնենք։ Հնարավոր է անկերը շահագործել և բնությանը չվնասել։ Ուղղակի ընդհանրապես չվնասել, այդ ոչ ամբարների համար էլ կան հատուկ ֆիլտրեր, նանո կառուցվածքային ֆիլտրեր, որ ընդհանրապես ոչ մի թունավոր արտանետում չի տալիս, ուղղակի հանքից ստացած եկամուտը լինելու է շատ քիչ։ Ելք և Ծառուկյան դաշինքների ներկայացուցիչներն էլ Սևանի հիմնախնդիրներին անդրադարձան ոչ միայն որպես քաղաքական գործիչներ, այլ նաև ոլորտին հաջատեղյակ մասնագետներ։ Ծառուկյան դաշինքի պատգամավորի թեկնածուն երկար տարիներ Լիշկի ձկնաբուծարանն է ղեկավարել, իսկ Ելքի թեկնածուն էլ բնապահպանական նետազոտությունների հեղինակ է։ Նախինչ են արել, փոխել են 1908 մետրի շեմը, մեր իշխանության գալու պարագայում հետ ենք վերադարձնելու նորից 1908 մետր, սա ինչն էր, հաշվարկը, որ 6 մետր պետք է Սևանը բարձրանա, որ այլևս ճահճացում չլինի, և 3.5-4 մետր Սևանում ալիք է լինում, այդ 10 մետր պետք է բարձրանար։ Այս մեր խելոքները, իջացրին այդ շեմը, զուտ են նպատակը, որ որոշ
Որոշ մարդկանց կարոցներ այո չքանդվեն, որտեղ իրենք տարել են, այնքան իրենք դե այդպես հսկայա մարմին են, քայլելով դժվարանում են տարել։ Սևանի ափին են կարոցել, որ գլխի վրա հայտնում են լճում իրանց անձնական, այսպես ասած, դաչա ասենք, չգիտեմ ինչ ասենք։ Ուրեմն մեր ծրագրում կա միանշանակ 1908 մետրը վերականգնում ենք եւ բոլոր շինությունները քանդում ենք։ Պատկերացրեք, բնապահպանության նախարարություն ստեղծեցին, այդ նախարարության մեջ չկա գոնե մեկ ձկնաբույծ մասնակից։ Եթե չկա ձկնաբույծ, բա նա ո՞նց է վերսկում այդ բուծման պրոցեսը կամ Սևանում այդ աջակցողը հանրապետական լինել, ինչ կա։ Ինքը չկա, չէ, դա չէ, ես խոսում եմ ոչ թե հանրապետական մյուսը, այլ ուղիղ նրա համար, որ մասնակից չեն պահել, չեն պահում։ Ես մի քանի անգամ նույնիսկ դիմել եմ, ասել եմ, ոնց կարա, ես օրինակ ես մասնակետ եմ, ուզում եմ խոսամ մասնակետ հետ, որ նա ինձ հասկանա։ Եթե մասնակետ չկա, ես ինչ խոսամ։ Նախարարը բացարձակապես անտեղյակ, անգաղափար մարդ է այդ հարցում, նույնիսկ իր բոլոր աշխատակիցն, տեղակալ վարչության պետ, բացարձակապես ոչ մի մասնակետ չկա այդ գծում։ Դե եկեք Սևանի հարցը լուծենք, ոնց լուծենք։ Փոխարենը պետությունը օգնի աջակցի ձկնաբուծանեց, երկուսն են աշխատում քիչ թե շատ, մյուսներն էլ աշխատեն, մեր Սևանի ենդեմիկ տեսակները վերականգնվում են լիճում եւ այլն, դրա փոխարեն դարձրել ենք ձուկ ծախելու տեղ Սևանը։ Մարդիկ վերել, պատրաստի ջուրը կա, մեջը ձուկ են լցրել բազմաստիճան։ Միանշանակ պետք է քանդել հանել, Սևանում պետք է լինի բնական վիճակ, պետք է լինի բնական կերով սնվող ձուկ։ Մեր ձկները, որոնք գետ են բարձրանում, վերանում են այն պատճառով, որ մենք մեր գետերին տեր չենք անում, մեր գետերը ցամաքեցին եւ այն ձկնգիտի բարձողման ժամանակ, երբ նա բարձրանում է ծվադրության, այդ ժամանակ այսպես բաներ առաջանում, լճակներ փոքր, դրա մեջ ծվադրած այդ էկրան ոչնչանում է։ Խորհրդային միության ամենատարբեր ծայրերից գալիս էին մեզ մոտ հանգստանալու։ Այսօր մեկ մարդ ընդամենը վերցրել է հանգստանտունը, փակել է, ցանգապատին փակել է, բանալին դրել է իր գրպանը, գնացել է։ Տարեկան ինչքան եկամուտ էր բերում այս հանգստանտունը, ինչքան մարդ էր հանգստանում։ Սևան իշնող լսող գետերից մեկ արգիճի գայլաձոր վտակը, որ քաղաքական գետսողը Յանը եղել է որպես բնապահպանության տեսության պետ, մեր խորհրդակցությանը այս բոլորին շնորհակալություն, որ քաղաքական ուժը միացավ եւ նամակ ուղարկեց, որ դա սխալ է, հիդրոէլեկտրական իհարկե հայերապահական դաշնի ձեր մարդու կոմիտեն ստորագրություն դեպի վերել։ Եթե հեկերի վրա, եթե հեկեր են կառուցում գետերի վրա եւ այդ հեկերի կառուցումից գոնե 2 դրամ լույսի վարձը իջնի, ժողովրդի հոգսը թեթևանա, էլի կասենք ոչինչ։ Այս մի հարցը լուծվեց, այս մի հարցը ոչինչ, էլ վնասի վրա աչքը փակենք, բայց ցավոք ավելի է բարձրանում։ Պատգամավորի թեկնածուներից ոմանք էլ անմիջական կապ էին տեսնում բնապահպանական եւ քաղաքական խնդիրների միջև։ Որ այս ամեն ինչի հիմքը ստերային քաղաքական ջուն Հայաստանում։ Եթե դուք ասում եք, որ ձկներին չի կարելի մտնել խողովակ, մենք մեր աչքով տեսնում ենք, որ ամբողջ ժողովրդին է մտնել խողովակ, ձկները հասարին չի մնալու։ Այս ամեն ինչը գալիս է ապօրինություններից եւ ապօրինի հարստացման դեպքերից։ Մեր կուսակցության ծրագրում կա 91 թվականից անկախությունից հետո սկսել բոլոր ապօրինի հարստացածներին կոպիտ ասած կուլակաթափանել։ Եթե մարդը ապօրինի է հարստացել, պիտի անես այդ կուլակաթափարից պեչի բախենա, իհարկե պեչի բախենա։ Դեր դուք կոմունիստներին քաշվել։ Եթե քննարկմանը ներկային նաև ԵԱԿ դիտորդական առաքելության ու տարածաշրջանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, ակտիվ քաղաքացիներ։ Ես ցանկանում եմ, որ լինեք հետևողական։ Ես ուզում եմ, որ այն ինչի մասին այսօր խոսում ենք, դա չլինի ուղակի խոսալու թեմա։ Չլինի ասենք, օրինակ, Պողոսի ձեռից վերգալեցին, քանդեցինք, հետո Պետրոսն է դառնում այդ ուժի կառույցի մեջ ավելի ուժեղ մարդ, տանկ Պետրոսին։ Մարտնու կանանց համայնքային խորհուրդը նաև համացանցային ուղիղ հեռարձակում էր ապահովել, իսկ բանավեճի ամբողջական տեսանյութն էլ տեղ է գտել Մարտնի ինֆոտան բլոգում։ Ուզում եմ ասել, հարգելի քաղաքացիներ, սա կուսակցությունների ընտրություն է, սա անհատների ընտրություն չէ։ Մեր առաջիկա 5 տարին եւ կյանքը ու բախտը կախված է, թե որ կուսակցությունը կհավաքի առավելագույն ցայներ։ Այնպես որ դուրս եկեք նրանց անձնական շահերից եւ
լսեք ծրագրերը եւ քվյարկեք հանուն մեր երկրի ապագայի։ Նմանատիպ հաջորդ մանավեճ